հրավերն ընդունելու համար։ Այսօր մենք ամփոփելու ենք Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի գրասենյակի 2025 թվականի աշխատանքները, կանդրադառնանք նաև այս տարվա անելիքներին։ Խնդրեմ պարոն Սիրանյան, ինչպիսին էր տարին հանձնակատարի գրասենյակի համար, ինչ կարևոր իրադարձություններ կառանձնացնեք։ Անցյալ տարին իրականում ընթացիկ էր մեր համար, չնայած ունեինք իհարկե նախաձեռնություններ, որոնք հատուկ ուշադրության էին արժանացել, դա երևի սկսենք մեր երիտասարդական համաժողովից, որը տեղի ունեցավ օգոստոսի առաջին օրերին եւ իմի բերեց Սփյուռքից 600 մեր երիտասարդ հայրենակիցների եւ Հայաստանից մոտ 200 հոգու ծրագրի մասին բազմիցս խոսել եմ տարբեր հարցազրույցներով եւ ձևաչափը կենտրոնացել է նրա վրա, որ երիտասարդներին հնարավորություն տանք, որպեսզի իրենք որոշեն օրակարգը, իրենք որոշեն նաև համաժողովի անցկացման ձևաչափը եւ հաջող էր եւ դրանց հետևանքները մենք իհարկե տեսնում ենք հետագայում ավելի միջնաժամկետ եւ երկարաժամկետ իմաստով։ Անցյալ տարի նաև նշանավորվեց մեր հանձնակատարների ինստիտուտի կայացման այսպես շարունակական փուլով, այսինքն մենք այս պահին արդեն ունենք 19 հանձնակատար, վերջինս նշանակվեց դեկտեմբերին Ռիո դե Ժանեյրոյում մեր հայրենակիցներից մեկը նշանակվեց Սփյուռքի հանձնակատար, որով մենք Բրազիլիայում եւս կարողացանք ընդլայնել մեր հնարավորությունները եւ տեղում ձեռք բերել կապող օղակ եւ այս գործընթացը կարծում շատ ավելի ակտիվորեն կշարունակվի արդեն այս տարի։ Անցյալ տարի իհարկե անցկացրեցինք մեր ամենամյա բոլոր ծրագրերը առանց բացառության, դա պետական կառավարման մարմիններում Սփյուռքի մասնագետների ներգրավման իգործ ծրագիրներ, մեր երիտասարդ դեսպանների ծրագիրը, որը իրոք ամենապահանջված ծրագրերից է դարձել, որովհետև ամեն տարի ունենք դիմորդների աճ եւ որակական նաեւ բարելավում դիմորդների արդյունքում արդեն վերջին 5 տարիների ընթացքում ունենք մի ամբողջ ցանց երիտասարդ ակտիվիստների ավելի ճիշտ եթե ասեմ, որոնք տեղում են, բայց հստակ շոշափելի պատկերացում ունեն Հայաստանի մասին եւ նաեւ ունեն ուղղակի կապ մեր հետ, որը եւ իրենց աշխատանքն է թեթևացնում եւ իհարկե մերը։ Եվ մենք այդ ռեսուրսը միշտ օգտագործում ենք մեր տարբեր ծրագրերի իրագործման համար, ինչպես նաեւ ընդհանրապես Հայաստանին վերաբերվող որևէ զարգացումներում հավելյալ ռեսուրս ներգրավելու իմաստով։ Իհարկե քայլ դեպի տուն ծրագիրը շարունակում է մինել ամենապահանջվածը, կրկին զուտ թվերով եթե դատենք, որովհետեւ անցյալ տարի մենք 600 երեխայի անչափահասի ընդունեցինք ամառային ճամբարի համար, բայց շատ ավելի մեծ թվով անչափահասների ստիպված էինք մերժել, որովհետև զուտ հնարավորությունները չունենք, ֆինանսավորումը չունենք եւ ընդհանրապես այս ճամբարների անցկացման իմաստով լոգիստիկ խնդիր կա միշտ, այսինքն մշտական ճամբարի տարածք չունենալով իհարկե ամեն տարի բախվում ենք այդ խնդրի հետ, թե որտեղ ենք անցկացնելու ճամբարը եւ համապատասխանորեն էլ սահմանափակվում ենք ոչ միայն ֆինանսական իմաստով, այլ այդ լոգիստիկ սահմանափակումների արդյունքում չենք կարողանում ընդլայնել ծրագիրը ավելի մեծ թվերի։ Բայց դրա պահանջարկը կա եւ դա ինքնին շատ դրական է մեծ իմաստով, որովհետեւ նշանակում է, որ ծնողները հասկանում են, Սփյուռքում բնակվող ծնողները հասկանում են, որ նման ծրագրերի ամառային ճամբարների միջոցով նրանք իրենց երեխաներին ավելի ամուր կերպով են կապում Հայաստանի հետ։ Անցյալ տարի իհարկե մեծ էր աշխատանքը նաև Սփյուռքում այցերի միջոցով եւ նաև հյուրերին ընդունելու միջոցով, որտեղ մենք փորձում ենք մեր հայրենակիցներին բարձաբանել, բացատրել, թե ինչ է տեղ ունենում Հայաստանում, ինչ զարգացումներ են տեղ ունենում, ինչ է իրական Հայաստանի կոնցեպտը, օրինակ, ինչու երկրում հսկայական դժգոհություն կա հայրաքելական եկեղեցու վերնախավի հայտնի անձանց հետ կապված, որովհետև Սփյուռքում բնակվելով մեր հայրենակիցները մի քիչ այլ տեսանկյունից են նայում եւ իրենց էլ շատ խաթարված ձևով է ներկայացվում
ճշմարտությունը եւ սա անընդհատ մեր վրա ճնշում է դնում, որպեսզի մենք բացատրենք իրականությունը, որպեսզի կարողանանք հասանելի եւ հասկանալի դարձնել մեր հայրենակիցների համար, թե ինչու է տեղի ունենում այն, ինչ որ տեղի է ունենում։ Եվ սա շատ կարեւոր աշխատանք է, որովհետեւ կրկնում եմ, ուժեր կան, որոնք օր ու գիշեր զբաղվում են հենց այդ նման զարգացումները թյուր ձևով ներկայացնելով, որը ազդում է Սփյուռքում բարոյական իրավիճակի վրա, ինչպես նաեւ Հայաստանի հետ կապերի վրա։ Եվ ուզում եմ նաեւ չմոռանալ նշել, որ անցյալ տարի նաեւ անցկացրեցինք մեր առաջին մշակութային համաժողովը, մեր ֆրանսահայ հայրենակիցների հետ համագործակցաբար, որի ընթացքում 250 մշակույթի գործիչներ հավաքվեցին Հայաստանում եւ խոսեցին մշակույթի հետ կապված տարատեսակ հարցերի մասին, բոլոր այն խնդիրների մասին, որոնք մշակույթը կարևոր են դարձնում մեր ազգի համար, ոչ միայն Սփյուռքում, այլ նաեւ Հայաստանում։ Խոսեցիք Սփյուռքի մեր հայրենակիցների հետ շփումների մասին, հատկապես Հայաստանում տեղի ունեցող զարգացումները ներկայացնելու համատեքստում, ձեր շփումները, դիտարկումները ինչ են ցույց տալիս, բացի այն, որ ինֆորմացիան լավ չի հասնում իրենց կամ խեղաթյուրվում, ընդհանուր առմամբ ընկալումներն ինչպիսին են։ Դե ընկալումները շփումներից առաջ եւ շփումներից հետո տարբեր են։ Ընկալումները, այսպես եթե վակուում նայենք, այսինքն այնպեսին ինչպեսին կան, երբ որ մենք ասելով, այսինքն պետության ձայնը լսելի չի լինում, շատ ավելի մակերեսային են եւ համապատասխանում են այն տեղեկություններին կամ այն մեկնաբանություններին, որոնք մեծ ծավալով արտանետվում են Սփյուռք, այսպես ասեմ, դե այլ կերպ չեմ կարողանում բնութագրել, այսինքն Ասեք մարդիկ, քանի որ ապրում են Սփյուռքում եւ չունեն պետությունը որպես խարիսխ հայության, հաճախ օրինակ հայ առաքելական եկեղեցին են դիտարկում որպես պետականության խարիսխը, դա հասկանալի է, դա բնական է։ Եվ այդ զգացմունքային ֆոնը իրենց հաճախ չի թույլատրում, որպեսզի կարողանան ավելի ներքին վերլուծության ենթարկեն, ասեն, բայց լավ, սա ճիշտ է, թե սխալ է։ Եվ սա հաշվի առնելով բնական է մենք շատ համբերատար ձևով աշխատում ենք մեր հայրենակիցների հետ։ Գիտեք ինչն է հետաքրքիր, որ նույնիսկ մարդիկ, որոնք ասում են, որ սա հարձակում է, ասենք, եկեղեցու վրա, որ իհարկե շատ այսպես թերի եւ ինձ համար անհասկանալի վերլուծություն է իրավիճակի, նույնիսկ այդ մարդկանց երբ որ մի փոքր հարցուփորձ ես անում, ասում ես, բայց լավ, այս ամենը, որի մասին բոլորը գիտեն, այս բոլոր տեղեկությունները դուք ձեր կարծիքը դրական է այդ վերնախավի մի քանի անձանց մասին եւ բնականաբար բոլորը ասում են ոչ, շատ բացասական է, մենք շատ այս ամենին դեմ ենք։ Բայց այդտեղ իրենք չեն կարողանում տարանջատել հայ առաքելական եկեղեցին, որը մենք ենք հավատավոր հայ մարդիկ, որոնք պատկանում են հայ առաքելական եկեղեցու, ես չեմ ուզում արհամարել մեր նաև կաթողիկ եւ ավետարանական քույրերին եւ եղբայրներին, դա մենք ենք։ Եվ չեն կարողանում մեր եկեղեցին տարանջատել ինչ որ անհատներից, որոնք անցողիկ են։ Կգնան, եթե իրենց խելոք չպային, այսինքն ժողովուրդը պետք է ոտքի կանգնի եւ այդ մարդկանց իրենց տեղը դնի։ Այդ բանը մենք Հայաստանում կարողանում ենք անել, որտեղ իմ կարծիքով մեր ընկալումները տարանջատման շատ ավելի հստակ են եւ մեր կարողությունը տարանջատել մեկը մյուսից շատ ավելի ուժեղ է, քան մեր Սփյուռքի հայրենակիցներինը, կրկնում եմ, դրա օբյեկտիվ պատճառը կա, պատճառը նա է, որ պետականության բացակայության պայմաններում նրանք միշտ նույնականացրել են հայությունը կամ հայապահպանությունը նաև եկեղեցու հետ եւ միշտ խառնել են հայ առաքելական եկեղեցին եւ վերնախավը։